Եթերում հայ պերսոնան է, ծանոթանյանք այսօրվա իմ հյուրի հետ։ Եռանդուն աշխատասեր, ընկերասեր ու նվիրյալ, գործին, հայրենիքին և առհասարակ կյանքին։ Սպորտի աշխարհը նրա համար տարեշք է, յուրաքանչյուր հայ մարզիկի հաղթանակը անձնական ձեռքբերում պարտություն է էլի հաղթանակ։ Ասում են անձնազոհ է, եթե որևէ մեկն ունի օգնության կարիք, կգտնի ճանապարհներ ձեռք մեկնելու համար։ Նրան սիրում են տանը, ընկերական շրջապատում, գործընկերային հարաբերություններում։ Նրա ձայնը սպորտի մեկնաբանական ինստիտուտում հայկական բրենդ է։ Հայ պերսոնայում Կարեն Գիլոյանն է։ Կարեն Մաքսիմի Գիլոյան ծնվել է 1970 թվականի ապրիլի 26-ին։ 1987-ից 1993 թվականներին սովորել և ավարտել է Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի մեքենաշինական արդյունաբերության էկոնոմիկա կառավարում ֆակուլտետը գերազանցությամբ։ 1996-ից 2000 թվականներին սովորել և ավարտել է Երևանի պետական համալսարանի ժուռնալիստիկայի ֆակուլտետը էլի գերազանցությամբ։ 1995 թվականին աշխատել է Նորք հեռուստաընկերության լուրերում որպես լրագրող։ 1998 թվականին լուսաբանել է Մոսկվայում կայացած աշխարհի պատանեկան խաղերը։ Մեկնաբանել է 2004 թվականին Աթենքում, 2008-ին Պեկինում, 2012-ին Լոնդոնում և 2016 թվականին Ռիո դե Ժանեյրոյում կայացած ամառային օլիմպիական խաղերը։ Մեկնաբանել է նաև 2006 թվականին Թուրինում, 2010 թվականին Վանկուվերում և 2014 թվականին Սոչիում կայացած ձմեռային օլիմպիական խաղերը։ Մրցավայրից լուսաբանել է ավելի քան աշխարհի 22 և Եվրոպայի 31 առաջնություն։ 2014 թվականին ղեկավարել է Իջմիածնում կայացած Նետաձգության Եվրոպայի առաջնության մամուլի կենտրոնը։ 2015 թվականին եղել է Բաքվում կայացած Եվրոպական առաջին ամառային խաղերի հայաստանյան պատվիրակության մամուլի ղեկավարը, 2000 թվականից եղել է Հայաստանի դարտսի ֆեդերացիայի հիմնադիր նախագահ, 2002-ից 2019 թվականներին Հայաստանի դիասպորտի ֆեդերացիայի գլխավոր քարտուղար, 2019-ից 2021 թվականների նախագահի տեղակալը, 2005 թվականից Երևանի պետական համալսարանի ժուռնալիստիկայի ֆակուլտետի դասախոս է, 1996-ից 2016 թվականներին եղել է Հայաստանի հանրային հեռուստաընկերության սպորտ ստուդիայի ավագ լրագրող, հաղորդավար, մեկնաբան, 2016-ից 2020 թվականներին Հայաստանի հանրային հեռուստաընկերության սպորտի բաժնի ղեկավար, 2018 թվականին բասկետբոլի Եվրասիական լիգայի հիմնադիր խորհրդի նախաձեռնող խմբի անդամ և ընտրվել լիգայի նախագահ, 2020 թվականի դեկտեմբերի 29-ին նշանակվել է Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի տեղակալ։ Տիրապետում է ռուսերենին, անգլերենին, վրացերենին և գերմաներենին, ունի մի շարք բարձր պարգևներ։ Հաղորդման ընթացքում Գիլոյանին լսելիս տպավորվում ես նրա պայքարող ու հաղթանակների ձգտող մարդկային կերպից, բայց եթե դիտեք զրույցն ուշի ուշով, կնկատեք, որքան փխրուն ու մեծ սիրտ ունի իմ հյուրը։ Պարոն Գիլոյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք հաղորդման հրավերը։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Ինչ կասեր Կարեն Գիլոյանն ինքն իրեն, եթե հանդիպեր 20 տարեկանում։ Ինչ ի՞նչ բարդ հարցերից եք սկսում։ Ես չեմ մտածել դրա մասին, բայց կցանկանայի, որ այսպիսի շարունակություն ունենար կյանքս։ Այսինքն չեմ փոշմանել ապրածիս համար։ Երբեք, ոչ մի օր։ Ոչ մի օր։ Ես փոշմանելու բան չունեմ, այդպես հակում։ Սովորաբար արածի համար չեմ փոշմանում, չարածի համար եմ փոշմանում։ Իսկ ես որոշումներ արագ կայացնող մարդ եմ։ Ես այդպես երկար, մի անգամ եմ երկար մտածել, մյուս բոլոր դեպքերում արագ եմ կայացրել որոշումներս ու ինչ եղել եղել է, ուրեմն այդպես պիտի լիներ։ Ես դա ընդունել եմ ի գիտություն, հավուր պատշաճի ու շարժում եմ առաջ։ Կա որևէ մեկը, որը կարող է նպաստել ձեր որոշումները կայացնելու գործում։ Շատ մարդիկ, կինս, ընկերներս, մտերիմներս, մարդիկ, ովքեր պրոֆեսիոնալ են այդ հարցում։ Այդ ժամանակին իհարկե առաջին տեղում ծնողներս էին, հիմա ցավոք մայրս չկա։ Հորս հետ էլ իհարկե խորհրդակցում եմ շատ, ինքը ավելի շատ ցանկություններից է ելնում, քան իրականությունից, դրա համար հորս հետ շատ երկար խոսելուց հետո դա ես ընդունում եմ որպես ցանկություն, մյուսների հետ խորհրդակցում։
Ինչ կասեիք ձեր մայրիկին, եթե այս պահին նրան տեսնելու հնարավորություն տրվեր? Ուղղակի շատ բան ունեի ասելու, ոչ չեմ կարող. Ափսոս, որ չհասցրի այն, ինչ ուզում էի անել. Եթե գրեիք ձեր կյանքի մասին մի գիրք, ապա ինչպես կվերնագրեիք այդ գիրքը? Հաղթանակների պատմություն. Միարկե, դրա մեջ Արյուծի բաժինը մեր մարզիկների հաղթանակները կլինեին, հեն հաղթական օրերը, որ ապրել եմ, պահելել եմ, շնորհիվ մեր փառահեղ մարզիկների հաղթանակների. Իհարկե նաև իմ անձնական հաղթանակների, որոնք նույնպես քիչ չեն եղել։ Կարեն Գիլոյանը բավական էմոցիոնալ անհատ է, և նույնչապ էմոցիոնալ վերաբերում է նաև այն հաղթանակների, որոնք մենք գրանցում ենք։ Այնուամենայնիվ, կարող եք ձեր կյանքում առանձնացնել սպորտում ամենաէմոցիոնալ պահը, որը դուք ապրել եք։ Ամենաէմոցիոնալը, այո, թերևս Տիգրան Մարտիրոսյանի մեծ հաղթանակը Անտալիայում 2010 թվականին, Արթուր Ալեքսանյանի փառահեղ հաղթանակը Ռիոյի օլիմպիական խաղերին և Նազիկ Ավդալյանի հաղթանակը 2009 թվականի աշխարհի առաջնությանը։ Սրանք, այսպես Forbes-ի երյակում են իմ էմոցիոնալ առումով։ Դրանք պահեր են, որ անկրկնելի են ու անչափելի։ Որ շատ ազնիվ լինեմ, միանգամ պես սրուցում էինք կնոջս հետ, ասաց, իսկ որ շատ ազնիվ ասես կար։ Ընդվորում դա հենց Տիգրանի հաղթանակից հետո էր, ուր ես կնոջսու տղայիս էլ էի տարել, ասեց, հիմա ճիշտ ասա, Տիգրանի հաղթանակին ես շատ ուրախացել, թե երեխաների ծնվելու։ Հասկանում եք, ինչ դիլեմայի առաջև էի կանգնած, կինս է հարցնում, ես չկարողացա ստել, ասի արի չպատասխանեմ այդ հարցին, այսինքն պարզ էր, ես իսկապես ավելի շատ այդ դեպքում եմ ուրախացել, որտև դա, դրանք ուրիշ հասկացություններ են, իհարկե իմ բալիկները իմ աշխարհն են, անհամեմատելի է որևէ այլ բանի հետ, բայց դրանք ուրիշ հարթություններում են, մի դեպքում մի բան է, որ անձնական քոնն է ընդամենը, քո կյանքն է, քո սրբությունն է, քո ամեն ինչն է, քո բալիկն է, բայց դե ժամանակ դեռ երիտասարդ ես, այո, ես չանկանում ես, ուրախանում ես, ու այդպես, սա հաղթանակ է, որը ամբողջ ազգին, որը պատիվ է բերել ամբողջ ազգին, որը ուղղակի չկա մի այլ հասկացություն ինձ համար, ավելի մեծ հպարտություն, ավելի մեծ երջանկություն, քան երբ դու դահլիճում ես, քո երկրի ներկայացուցիչը դարձել է չեմպիոն, իր պատվին վեր է խոյանում Հայաստանի Հանրապետության երրագույնը, ու մեր օրներքի ընչունների ներքում, ու այդ պահին ով կա ոտքի է կանգնում, չկա ավելի վերանելի պահ։ Ես բոլորիս եմ մաղթում, որ մենք այդպիսի պահեր մեր կյանքում շատ ունենանք։ Իրեն բնութագրող թիվ մեկ հատկանիշը և այն հանրային այցեքարտը, որ ինքը ներկայացնում է, դա այն է, որ ինքը սպորտի նվիրյալ է։ Այս կամ դերակատարմամբ կարևորը, որ ինքը սպորտը շատ սիրում է։
ես զարմացա, որ իմացա, որ ինքը մինչև փոխնախարար լինելը մասնակցել է թվով 6-7 Օլիմպիադայի և Օլիմպիական խաղերի ներողություն և թվով 6-7 Օլիմպիական խաղերի է մասնակցել ինքը և դա ցույց է տալիս, որ ինքը անկախ ինչ դեր ունի, ինչ զբաղվածություն ունի, ինչ բան, նա դա իր համար ոնց որ կյանքի տվյալ ժամանակաշրջանի կարևորագույն իրադարձությունն է և ինքը նաև մի մարդ է, որ կարողանում է այդ ոգով վարակել բոլորիս մեր հանրությանը և լրացուցիչ դերևս հետաքրություն արտասնել այն սպորտաձևի վերաբերյալ, որ ինքը մեկնաբանում է։ Պարոն Գինոյան, սպորտում ամեն ինչ հասկանալի է։ Անձնական կյանքում որն է եղել ամենաերջանիկ դրվագը։ Հիմա ասեմ, չեք հավատա, ախր ես փոքրուց շատ եմ սիրել սպորտ։ Ես դրա մեջ եմ եղել։ Եվ անգամ, երբ որ ես ծնողներիս մեծ ցանկությամբ ինժեներ տնտեսագետի մասնագիտություն ստացա գերազանցությամբ, կարմիր դիպլոմով ավարտեցի ու բոլորը կարծում էին, որ ինձ կանչում էին այն ժամանակ շատ լավ առաջարկներով, ու բոլորը կարծում էին, որ ես այդպես էլ կշարունակեմ այդ ուղությամբ, որտեվ պարկասո ամեն ինչը տանում էր դրան։ Եվ երբ որ ես ուղակի դիպլոմս տարա տուն, տվի ծնողներիս, ասի սա ձեզ նվեր, հիմա ինձ թողեք, ես կայանամ, որտեվ ես չէի պատկերացնում ինձ փոքր սենյակում, թվերի հետ ընդամենը, դա չեմ ասում, ընտեղ էլ ստեղծագործություն կա, ընտեղ էլ ճակատ կա պայքարի, ընտեղ էլ խանդավառություն պիտի ունենաս, որ կարողանաս անել, բայց ես ինձ այդպեսին չէի պատկերացնում, ու ես այն մարդը չեմ, որ ստիպված ինչ-որ բան անեմ, եթե ես ինչ-որ բան անում եմ, ուրեմն համոզմունքով եմ անում, ու ոչինչ չի կարող այսպես արգելել ինձ լինել այնպիսին, ինչպիսին ես ուզում եմ։ Դրա համար ուղղակի մի հատ էլ ինձ բիզնեսում փնտրեցի, հասկացա, որ բիզնեսն էլ իմը չի, ու ես ինձ ասացի, որ պետք է վերադառնալ այնտեղ, որտեղ ես միշտ ինձ պատկերացրել եմ, ես սպորտը շատ եմ սիրել, ես մարզվելել եմ, իհարկե լավ շատ այսպես լուրջ արդյունքների չեմ հասել որպես մարզիկ, բայց միայն այն պատճառով, որ ծնողներս ինձ միշտ ասում էին, որ ինչ սպորտսմեն, դու պիտի, չգիտեմ, ուրիշ բան դառնաս, էլի։ Ես էլ որպես այդպես լավ զավակ չէի ուզում իրենց վշտացնել ու գնում էի այդ ճանապարհով, բայց հետո հասկացա, որ ի վերջո սպորտը ես այնքան շատ եմ սիրում, որ դա իմ անձնականն է։ Եվ ես ձեզ վստահեցնում եմ, որ եթե ես հիմա չլինեի այնտեղ, որտեղ ես կամ, այլ ասպարեզում լինեի, ես միևնույնն է այդ կյանքով պիտի ապրեի, ես էլի պիտի ամեն օր բացեի կայքերը, նայեի ոնց են ավարտվել մրցումները, պիտի կարդայի մարզիկների մասին, պիտի մարզաձևերը լավ իմանայի ու նույն կյանքով ապրելու էի, իմ կյանք ավելի դժվար էր լինելու։ Հիմա ես անում եմ այն, ինչը շատ սիրում եմ ու փառք Աստծո, ես երկրում իմ անունը, հիմա սպորտն ու իմ անունը նույն այսպես հոմանիշներ են, որտեվ իմ անունը տվողը բոլորը տվողները գիտեն, որ ես սպորտի մարդ եմ, ես երբեք ուրիշ բանով չեմ զբաղվել պրոֆեսիոնալ, ես ոչ քաղաքականությունից եմ հասկանում, ոչ աստղագիտությունից եմ հասկանում, ոչ լուրջ մշակույթ գիտեմ, ոչ, չգիտեմ, նույնիսկ տնտեսագիտությունը, որ ես գերազանցությամբ սովորել եմ, արդեն մոռացել եմ ամբողջապես, որտեվ դա ուղղակի սովորել եմ, դա պետք է եղել այդ պահին, որտեվ ես չեմ կարող երկրորդը լինել, պիտի միշտ առաջինը լինեմ, դրա համար սովորել եմ։ Չկա, վերջացել է այդ ամեն ինչ ինձ համար, ինձ համար կա կյանք, որտեղ անձնականն ու պրոֆեսիոնալը միացել են իրար, համաձուլվել են ու դարձել են մի բան, ես դրանով ապրում եմ։ Մենք, երբ որ ինքը գործողում էր վերջին Օլիմպիական խաղերը մեկնաբանելու, այնտեղ այնպես էր ստացվել, որ ինքը եւ որպես փոխնախարար էր գործողվում եւ իհարկե ինքը այնտեղ սպորտային հաղորդում էր վարելու, որտեղ իրեն չէր կարող զրկել այդ կայթակղությունից եւ անձամբ չմեկնաբանել այդ որոշակի մեր
sportmenii masnacțiunem, iev hravidoh comă zarmatele, vor mătațumeni da uacii anușa drucan scala vor ieri cu tehnel grelein care în ghiloian, așa că ne-am acum etpes, es inșa muzum asel vor iev himael inca irha ortumoni, iev hetevabar, et mecna banele, gisfele, et ameninche, da, dacă e în cartum de aerien și așa tot nu mai mergi pe arten sport, hamacar cu pohna hararii, paștonul, arten aveți așa tot lui amar. Parun Ghiloian, himna canum hahtanakneri zictoh, marte has nume ai tahtanaknerin. Mi-a întrebat cu neri, întrebat cum baba candeș valuțiam pe drens harmalvun. Duc nu impes hahtanak, siroh, anhatek. Ce pasă că vrea bervun partuțiun neri? Ze sa geofum e. Tanem, tanem, șot. Ես շատ դժվար սովորեցի պարտվել, այսինքն անգամ խաղերի մեջ, կյանքում ես չեմ էլ հանդուրժում, ես մինչև վերջ գնում եմ հաղթանակի հետևից, սեղանի խաղերի սկսած, մինչև այն խաղերը, որտեղ ես պրոֆեսիոնալ մարզվել եմ, ուղղակի շատ ծանր եղել ինձ համար, ես առաջին այսպես արդյունքները պարտության հեղեղել եմ, եւ որ մենք ես ախորքալակում եմ ծնվել մեծացել, Դերենիկ Դեմիրճյանի դպրոցի թիմը, 4-րդ միջնակարգ դպրոցի, Վրաստանի պատանեկան առաջնության մրցանակակիր դարձավ, բոլորը ապշել էին, թե դպրոցի թիմը ոնց կարող է պրոֆեսիոնալ վոլեյբոլ խաղալ. Երբ որ մենք պարտվեցինք կիսաեզրափակիչը, ես și gândeam, bolor în zei, hangest asta. E geamana, e scam, e tașcior stare ca ne e, e tașcior stasting. E to, arten camac, camac, sunt nu nardi, tahta haveș. E si ma ce mel uzum haval la ele, ce mel hagum. Uite, pe parze, anahteli cem, e cel partfel, partuțiune, bolorin ne, naev. Չեմ էլ ուզում խաղալ, որպեսզի չպարտվեմ, բայց անգամ հիմա սովորել եմ պարտվել ու այդ թղթախաղերի մասին է խոսքը ու սեղանի խաղերի նարդի շախմատ շաշկի, երբեմն ռենձու, ի դեպ 52 սեղանի խաղ եմ խաղում, դա լասեմ, բայց հարգել, չեմ սովորել պարտվել. Սովորել եմ հաղթողին հարգել, սովորել եմ նրան հարգել, ով ինձ հաղթում է, որտև գնահատում եմ նրա հաղթանակը, որտև հասկացել եմ, որ հաղթանակը շատ կարևոր ու շատ թանկ, շատ դժվար ձեռք բերելի բան է ու հաղթողին պիտի հարգես, ով էլ լինի, անգամ քեզ հաղթողին պիտի հարգես, ու ես որ պարտվում եմ, երբեք չեմ ասում խաղալ չգիտես, այդ պողակի բախտդ բերեց, ասում եմ ապրես ուժեղ էիր, հաղթեցիր. Դա սովորել եմ։ Ինքը եզակի մարդ է, որը կարելի ասել նույն չափ ուրախանում է իր կողքինի հաջողությամբ, որքան իր իսկ հաջողությամբ։ Սա շատ եզակի մարդկային հատկանիշ է և իր մոտ շատ վառ արտացոլված։ Ինքը սիրում է բոլորին օժանդակել, մեկ-մեկ այդ պատճառով ժամկետային բանի տպավորություն եմ ստանում, որ ինքը խնդիր ունի, որովհետև ոչ մեկի չի ասել, և փաստորեն ծանրաբեռնվել է շատ տարբեր հոգսերով, որոնք ինքը հոգս չի համարում, այլ հնարավորություն օգտակար լինելու, որովհետև դիմացինի ժպիտը դա իրեն ավելի է ուրախացնում, քան իր իսկ ժպիտը, շատ հետաքրքիր առանձնահատկություն է, մյուս կողմից ինքը շատ սրտաբաց մարդ է, այսինքն որևէ կարծես թե գաղտնիք չունի, շատ բաց է պատրաստական, որովհետև իր մոտ այդ հանրային տիրույթ, անձնական տիրույթ, կարծես թե այնքան ինքը թափանցիկ է դարձել ինքն իր առաջ, որ իր և ընտանիքն էլ կարծես թե այդպես ընդունում է իրեն, որ ինքը որևէ, այսպես ասած, գաղտնիք չունի, այսինքն բոլորը գիտեմ որտեղ է ինքը, որ այս պահին ինչով է զբաղված եւ այլն։ Մենք տարբեր առիթներով տեսել ենք, թե ինչ հետևողականությամբ, ինչ շահագրգռվածությամբ է նա առաջ մղում ոլորտի խնդիրները, թե նախարարական կոմիտեների քննարկման ժամանակ, թե պետական բյուջեի քննարկման ժամանակ, այսինքն իսկապես սրտացավ իր
անձնական կյանքի վերածած ոլորտը իր անձնական կյանքի վերածած մարդ է եւ նրա ազնիվ ձգտումների ոլորտի շահերը առաջ մղելու այդ հետևողականության մեջ կարծում եմ որևէ մեկը չի կասկածում։ Կարենի պարագայում, Գիլյանի պարագայում իսկապես շատ դժվար է գործնականն ու անձնականը համ իրարից զանազանել։ Դրանք ոչ թե իրար մոտ են կամ իրար լրացում են, այլ դրանք ոնց որ փող կապակցված են իր դեպքում։ Եվ զարմանալին է նա, որ այս դեպքում ի շնորհիվ իր բարձր մարդկային հատկանիշների դա գործնականին աջակցում է, որովհետև չկա դեպք, գոնե ես չեմ հիշում, որ անձնական վատ հարաբերությունների պատճառով ինչ-որ բան տուժի, որովհետև այս այն դեպքն է, որ եթե անձնականը լավ չլներ, դա գործնականին կանդրադառնար, բայց խնդիրն էլ հենց այն է, որ անձնականը միշտ օգնել է, որևէ դեպքում չի վնասել, գոնե ես նման բան չգիտեմ։ Մարդիկ կան, որոնք ծնվում են որոշակի էներգետիկ պաշարով, հա, էներգիայի որոշակի պաշարով։ Ամեն մարդ ունի իր դոզան էներգիայի։ Ես ինձ երբեմն թվում է, որ Գիլոյանի այդ էներգետիկ ռեսուրսներն անսպառ են, որովհետև նա մշտապես շարժման մեջ է, մշտապես զրույցի մեջ է, մշտապես ինչ-որ հարցեր է կարգավորում, նա ուղղակի թուլություն ունի ուրիշների հարցերը կարգավորելու, նա թուլություն ունի լավություն անելու, շատ հաճախ նույնիսկ ոչ մտերիմ մարդկանց, այսինքն մի տեսակ կարծեք Գիլոյանը առաքելություն ունի այլոց խնդիրներով զբաղվելու։ Առավոտյան եթե նա ինձ զանգ էր տալիս, ես գիտեի, որ ինչ-որ մեկի հարցով է զանգ տալիս, ես չեմ հիշում, որ ինքն իր հարցով դիմաց լինի ինձ և ընդհանրապես մեր գործընկերներին և գերագույն հաճույք է ստանում այլ ուրիշների խնդիրները կարգավորելու։ Մշտապես զբաղվածություն ունենալով կարողացել եք հավասարակշռել այն ժամանակը, որը հատկացրել եք սպորտին և սիրելիներին։ Հիմա բարդությամբ, հիմա շատ դժվար այս աշխատանքում իսկապես զբաղվածությունը չափազանց մեծ է, որտեղ պատասխանատվությունն է մեծ։ Եթե ես 25 տարի, 26 տարի հաղորդումներ վարելիս ամբողջ ժամին տրամադրվելուց հետո այն ամենայնիվ գտնում էի ժամանակ շատ անձնականի, շատ ուրախանալու, հիմա պատասխանատվությունը տասնապատկվել է և հիմա պարբերաբար ես բռնում եմ ինձ այն մտքի վրա, որ վախենում եմ մի պահ հեռանալ, որտեվ բավական է 3 օր մի տեղ գործուղում գնալ, հետ գալ, դու հետո պիտի մի 7-8 օր կրկնապատիկ աշխատես, որ համ ինֆորմացիայի մեջ մտնես նորից, համ դաշտը նորից քեզ մեջով անցկացնես, համ էլ կարողանաս գործը հավուր պատշաճի անել։ Դրա համար հիմա մի փոքր շատ այսպես անձնականի չի բավականացնում, բայց որովհետև սա քաղաքական պաշտոն է ու ժամանակավոր, բնականաբար ինքը չի կարող մշտական լինել ու հարատև, դրա համար ուզում եմ ամեն ինչ անել, որ հետո չափսոսամ, որ դա էլ կարող էի ու չարեցի։ Դրա համար հիմա ամեն ինչ անում եմ, որ հետո ես ինչ չմեղադրեմ չարացի համար։ Պարոն Գիլյան, նաև դասավանդում եք, բայց կարծես թե սպորտում մեկնաբանական ինստիտուտը, ինստիտուտում շատ մարդիկ ընդգրկված չեն։ Ինչպես եք գնահատում, այսօրվա ուսանողները, այսօրվա նոր սերունդը պատրաստ է և ունի այդ ցանկությունը ընդգրկվել մեկնաբանական ինստիտուտում, սպորտի բնագավառում։ Ուրեմն ասեմ, որ այսօրվա սերունդը շատ լավ սերունդ է իրականում, և մեր կապարանոց են այն պնդումները, թե հիմա չեն ուզում սովորել, հիմա ավելի քիչ են հետաքրքրված, չգիտեմ, ես չեմ հակված այդ կարծիքին։ Մի բանի համար եմ շատ մտահոգ և ափսոսում եմ, 98%-ը սպորտով հետաքրքրվողների և նրանց, ովքեր ուզում են սպորտային մեկնաբան կամ լրագրող դառնալ, 98%-ը տարված է ֆուտբոլով։ Ես հասկանում եմ, որ ֆուտբոլը դա շատ լավ դաշտ է, հետաքրքիր է, գայթակղիչ է, իսկապես ուրիշ հարթություն է։ Ափսոսում եմ, որ պրոֆեսիոնալները, այսպես բազմապրոֆիլ պրոֆեսիոնալների պակաս կա հիմա։ Շատ քիչ են դաշտում մարդիկ, ովքեր սպորտը ամբողջապես գիտեն։ 98%-ը կրկնում եմ միայն ֆուտբոլ։ Իսեր ասո, հանկարծ չթվա, թե ես ֆուտբոլի դեմ հիմա ինչ-որ բան եմ ասում, ընդհակառակը, ես էլ եմ ֆուտբոլ շատ սիրում, ես էլ եմ ֆուտբոլ շատ սիրել մեկնաբանել,
Բայց ես մի բան եմ հասկանում, որ Հայաստանը այդքան ռեսուրս չունի, որ ամեն մարզաձևից առանձին մասնագետ ու մեկնաբան լինի. Մենք պարտադրված ենք լինել բազմապրոֆիլ պրոֆեսիոնալ. Այդ դրա համար եմ մի քիչ մտահոգ, որ քիչ են այդպիսի մարդիկ. Հանրային հեռուստատեսությունում անցած տարի այսպես ակադեմիա էր բացվել, նաև մարզական մեկնաբանների. Շատ լավ երեխաներ, շատ լավ երիտասարդներ, աղջիկներ, շատ լավ. Խելոք, այսպես հաճույք ես ստանում, շփվում ես. Բայց 98%-ը միայն ֆուտբոլ. Բայց հետո այդ դեմից, հետո բայց վերջում, որ արդեն բաժանում էինք, ոտ 6 ամիս աշխատել եմ իրենց հետ, արդեն որ բաժանում էինք, օլիմպիական խաղերն էին մեկնարկելու Տոկիոյի 21 թվականի, ու բաժանում էինք, թե ով ինչ վարի, ես արդեն ներքուստ հրճվում էի, որ իրար հետ կռիվ են անում, թե ատլետիկանով վարի ջրացատկը, չգիտեմ, նետաձգությունը կամ սուսերամարտը. Նույնիսկ այս մարզաձևերի համար արդեն ասում էին, ես վարեմ, ես վարեմ. Այսինքն ստացվել էր ինձ մոտ սեր առաջացնել ու բացատրել, որ սիրելիներս, այդ դաշտը շատ հագեցած է ֆուտբոլը. Եվ միայն ֆուտբոլը չէ, որ սպորտ է. Որպեսզի դուք լինեք սպորտային մեկնաբան և միայն խարանչը դրվի ձեզ վրա սպորտը, ֆուտբոլային մեկնաբանի, պիտի ամեն ինչից գոնե տեղեկացված լինեք, գոնե սիրողական մակարդակի մյուս մարզաձևերն էլ իմանաք, թե չէ հենց ֆուտբոլի մեկնաբանության ժամանակ մարդիկ կհասկանան, որ դուք ֆուտբոլ գուցե գիտեք, բայց ուրիշ մարզաձև չգիտեք, որտեղ դրանք կապակցված են։ Իսկ ինչով է պայմանավորված, որ աղջիկները մեկնաբանական ինստիտուտում կարծես թե ընդգրկված չեն։ Թյուր է կարծիքը, համաձայն չեմ, ես մի քանի մեկնաբան աղջիկներ պատրաստել եմ եթերի համար, մի քանի մարզաձևերից նույնիսկ, գիտեք, այդպես կարծրատիպ միշտ էլ եղել է, որ շատ մարզաձևեր պիտի տղամարդ վարի, բայց ես օրինակ պատրաստել եմ գեղասահքի մեկնաբան, խաղային ձևերի մեկնաբան, մարմնամարզության մեկնաբան, ու անգամ ըմշամարտի այսպես օգնող մեկնաբան։ Դե ստացվում է երբեմն այդպես, ի վերջո բնությունը, որ սերերը ստեղծել է, հողի զուր չի ստեղծել, բնությունը հստակ ստեղծել է արական և իգական սեր, իզուր են հիմա փորձում սատանայականությամբ տարվել ու նոր սերեր ստեղծել, բնությունը հստակ ստեղծել է, Աստված ստեղծել է Ադամին ու Եվային, ու պիտի այդ սերերով էլ ապրել հենց, այդ մարդը պիտի չորոշի, քանի սեր լինի ու ինչ-որ անուններ հնարի իրենից, այդ մարդասիրություն չէ, դա սատանայա պաշտություն է, Աստված երկու սեր է ստեղծել։ Եվ այդ գուցե կարծրատիպ եղել է, որ աղջիկը պիտի ֆուտբոլ չվարի, լավ, ինչ որտեղ աշխարում էլ է այդպես, ոչինչ, թող այլ մարզաձևեր վարի, բայց որ պիտի կան ու պիտի լինեն, դա աներկբա է։ Ցավոք միայն մեկ անգամ եմ կարողացել մասնակցել Կարեն Գիլոյանի դասախոսությանը պետական համալսարանում և չեմ հասցրել հասկանալ, պարոն Գիլոյանը խստապահանջ դասախոս է, թե ոչ, ինչպես դուք ինքներդ կմեկնաբանեք։ Ես խստապահանջ եմ ինքս իմ հանդեպ ամենաշատը, ամենաշատը ես ինձնից եմ պահանջում, ես որպեսզի աշխատավայրում որևէ մեկը չուշանա գործից, ես մի 20 րոպե շուտ եմ գնում, երբ որ ես ծառայում էի բանակում, ես ես խորհրդային բանակում եմ ծառայել, ես ավակն էի, 6 ամիս հետո ես ավակն էի արդեն, ու ես էի արթնացնում, քնեցնում և այլը, առավոտ 6-ին պետի արթնանար իմ մարդկոցը, ես 5-ից կես
արտնանում, ամբողջովին պատրաստվում էի, հավաքում իմ անկողինը, լվացվում ու կազ պատրաստ ժամը ուղիղ 6-ին հայտարարում էի արտնացումը, որովհետև ես երբեք զարթուցիչով չեմ արտնացել իմ կյանքում, իմ ներքին զարթուցիչը շատ լավ է աշխատում, ես եթե զարթուցիչ էլ դնում եմ, միայն նրա համար, որ 5 րոպե շուտ արտնանամ ու անջատեմ, անկեղծ, դրա համար մարդը նախ ինք իր հանդեպ պիտի խստապահանջ լինի, ու դրանից հետո արդեն ուզես թե չուզես խստապահանջ ես դառնում նաև շրջապատի հանդեպ. Որպես դասախոս, այո, շատ խստապահանջ եմ հատկապես հաճախումների առումով. Ես չեմ հանդուրժում և դասի եմ գնում ու ասենք մի քանի բացակակա։ Լավ հասկանում եմ, մարդ է օրը չի ստացվել բան, բայց պարբերական բացակայությունը ինձ համար անընդունելի է, և ես բոլորին էլ ասում եմ, եթե դասին գաք, մենակ այդ մթնոլորտը բավական կլինի, որ ինչ-որ բան սովորեք։ Հետո որ անցնեն տարիներ, ու մի օր ասեք, որ ինքը իմ դասախոսն է եղել, ուղղակ ձեզ մի սպորտային հարց տան ու դուք չիմանաք այն ամենատարարականը, պրիմիտիվը, ես շատ կամաչեմ դրա համար ու կասեմ, լավ, էլ ինչի է գնացել դասախոսության, եթե ասենք օրինակ 14 օլիմպիական չեմպիոնների անունները չի սովորեցրել։ Չէ, գնահատականի առումով խստապահանջ չեմ, բայց հաճախելության առումով շատ, դրա համար ես միշտ ասում եմ, եթե դասի գալու եք, եկեք, թե չէ կուրսը փոխեք, գնացեք ուրիշ տեղ, ես չեմ նշանակի։ Ովքեր են Կարեն Գիլոյանի աշխարհի առաջին բնակիչները? Բոլոր այն մարդիկ, ում ես շատ սիրում եմ և վստահ եմ, որ իրենք էլ ինձ են սիրում ու ես իրենց համար թանկ եմ։ Իմ աշխարհի առաջին բնակիչներ առաջին 100-ը կա։ Ես աշխարհի չեմպիոն եմ ընկերության առումով։ Ինձ չափընկեր շատ քչերն ունեն։ Երբ հանրային հեռուստատեսությունում էի աշխատում ու որևէ մեկը մի տեղ նկարահանման էր գնում, արդեն սովորական էր դարձել։ Գալիս էին, ասում էին, այդ քաղաքում ինչ ընկեր ունես, երկրում, այդ երկրում ինչ ընկեր ունես, ու չի եղել դեպք, որ ես այդ երկրում մի ընկեր չգտնեմ, ու այդ ընկերը օգտակար չլինի, եթե պետք է եղել իր օգուտ տալը, իր ներկայությունը ուղղակի։ Ձեզ հաջողվել է գտնել այդ լավ ընկերներին, թե դուք ինքներդ եք լավ ընկեր։ Չէ, ուղղակի Աստված բարեհաճ է իմ նկատմամբ, ես չեմ փնտրել իրենց, իրենք իմ կյանքում այդպես եղել է, ես Զատիկին եմ ծնվել, Քրիստոսի հարության տոնն է եղել ծննդյանս օրը, ու տատիկս առավոտյան ժամը 6-ին եմ ծնվել, տատիկս 2 աղավնի է ազատ մատաղ արել, ու որովհետև պապիկիս հայրիկն էլ էր Զատիկին ծնվել, Հարութ պապիկս, իսկ ես բավական մեծ էի, որ ինքը մահացավ, ես 25 տարեկան էի, պապիկիս հայրիկը որ մահացավ 96 տարեկանում, ինձ միշտ ասում էր, դու Զատիկի տղա ես, Աստված քեզ սիրում է, այդպես կա իրականում, Աստված ինձ շատ է սիրում, որտեղ պետք է ես լինեմ, լինում եմ, որտեղ պետք չէ, որ ես լինեմ, ուղղակի այդպես ստացվում է, ես չեմ լինում, ու այդ ընկերներ, շրջապատ, հարաբերություններ, դրանք էլ սա ամբողջը Աստծո կամոք եղել, այդ ամբողջն էլ ինձ համար անկեղ չեմ փնտրել, չեմ ձգտել, չեմ մտածել, վայ այ իր հետ ընկերություն անեմ, ինչ կլինի այդ մարդը իմ ընկերն լինի, երբեք։ Ուղղակի ստացվել է այդպես, որ մեկ էլ հանկարծ ես ընկեր չեմ կորցրել, ֆիզիկապես մի ընկեր կորցրել եմ, մահացել է ուղղակի, հոգին լուսավորվի, մյուս դեպքերում այդպես չի եղել, որ խռովեմ ու չընկերանամ այլևս։ Ներողամիտ եք, պարոն Գիլոյան։ Ես ով եմ, որ չներեմ, Աստված կարող է չներել կամ ներել, այո, ես ներողամիտ եմ, ես գալիս եմ մի պահ, որ հենց ասում են ներողություն, ես ներում եմ։ Ինքը շատ ակտիվ ներգրավված է, ունի շատ լավ բարեկամական հարաբերություններ, շատ երկրների, սպորտի պատասխանատուների հետ, և դա էլ է իր անմիջականությունը փաստորեն աջակցում է սպորտի ոլորտում երկկողմ բազմակողմ ձևաչափերով համագործակցության զարգացմանը, այսինքն իր մարդկային և պրոֆեսիոնալ որակները
Ես իշնորիվ ես փոխնախարարի ինստիտուտը իր զբաղեցնելու նպաստմեն մեր երկրի սպորտի ոլորտում միջազգային համագործակցության ընդլայնման։ Մի բացառիկ հատկություն ունի, որ մի անգամից զրոյական կետից կարողանում է անմիջական հարաբերություններ հաստատել օտար մարդու հետ։ Օրինակ ես խնդիր ունեմ այդ առումով, ես շատ զգուշ եմ մոտենում, ես շատ զգուշ եմ մոտ թողնում մարդկանց, ես չեմ համարում, որ ես անմիջական մարդ չեմ, համարում եմ անմիջական եմ, բայց անմիջականության դրսևորման տարբեր կերպեր կան, տարբեր եղանակներ կան։ Այ Գիլոյանին ուղարկեք ամենաանցանոտ միջավայր, այսպես միանգամից զրոյական կետից հաղորդակցության մեջ է մտնում բոլորի հետ և շատ արագ կարողանում է հաստատել ընկերական հարաբերություններ։ Նա մի մարդ է, որը տարիք չունի, բոլորիս օգնականներին ամեն ամիս ինչ-որ մի բան կազմակերպեր, տաներ քաղաքից դուրս, գնային միտեղ նստեին, խոսեին, և այդ կենս ուրախությունը այսօր ոսկուցել թանկ է, որովհետև և Գիլոյանի տեսակը այդ առումով մարդկային ոսկուց թանկ է, որովհետև գաղտնիք չէ, որ մենք ապրում ենք շատ բացասական միջավայրում, շատ մերժողական միջավայրում, հայհոյախոս և չարախոս միջավայրում, որտեղ մարդիկ չեն համարում, որ անկիրթ դրսևորում է, երբ դու դիմացինին վատ լուր ես հայտնում, խոսում ես վատ, ես չեմ հիշում, որ Գիլոյանը որևէ մեկի մասին խոսի վատ այս տարիների ընթացքում, ինչքան որ շփվել եմ, ես նրանից չեմ լսել չար խոսք, ես նրանից չեմ լսել բամբասանք, այս առումով իսկապես բարձր մարդ, մարդկային մարդ, և բոլորից առաջ ընկած իր հարցերը լուծող մարդ։ Մարդկային հարաբերություններում կա որևէ բան, որը դուք արդեն նշեցիք, որ դուք ներողամիտ եք և կարող եք ներել, այս դեպքում այսպես մեկնաբանենք։ Կա որևէ բան մարդկային հարաբերություններում, որից հետո սրտում կարող եք քար պահել։ Հա, իհարկե, դավաճանությունը, փոքրոկությունը, նենգությունը և վստահության չարաշահումը շատ անցանկալի ու դատապարտելի են ինձ համար։ Ես ինքս ամեն ինչ անում եմ, որ թույլ չտամ այդպիսի արարք։ Եթե ինչ-որ մեկի հանդեպ ինչ-որ բան սխալ եմ արել, հիմա ներողություն եմ խնդրում։ Դա ուղղակի անգիտակցաբար է ուրեմն ստացվել։ Մյուս դեպքերում փորձում եմ այդպես չանել։ Ու եթե այդպես վարվեն ու տեսնեմ, որ մտածված է ու պարբերական, գուցե առաջի անգամ նորից ներեմ, ես վերջերս եղավ այդպիսի մի դեպք, որ շատ հանրային այդպես բաներ, հնչողություն ստացած մի հարց, հետո ներողություն, բան, ես ներեցի, որտեղ ես որևէ մեղադրանքներ անհիմն էին ու մեր կա պարանոց, հետո ներողություն, որ եղավ, ես ներեցի, անկասկած։ Վստահ եմ, որ չի կրկնվի, բայց եթե հանկարծ կրկնվի, էլ չեմ ների, որովհետև հա, երկու անգամ նույն գետը մտնել չի կարելի։ Այդ արդեն չափից շատ կլինի, դա արդեն ներողամտություն չի լինի, դա թույլություն կլինի։ Իսկ ներելը ես կարծում եմ, որ ուժի դրսևորում է նաև, պիտի ուժեղ լինես, որ կարողանաս ներել։ Սիրո դաշտ գնանք, ինչպես եք հանդիպել տիկին Այդային։ Տիկին Այդան ինձ համար խելամտության, չապած ձևածության, ողջախոհության, նրբության ու գեղեցկության չապանիշ է։ Գիլոյան Կարենին ինքն է դարձրել Կարեն Գիլոյան։ Իր համբերությամբ, որտեղ ես քիչ առաջ ասացի չէ, որ շատ ընկերներ ունեմ, իսկ շատ ընկեր ունենալ այդքան հեշտ բան չէ, պիտի այդ ընկերների հետ լինել, շփվել, իրենց կողքին լինել 24 ժամ, ինքը այդ ամեն ինչ հասկանալով միշտ ինձ հանդուրժել է, ես այդքան հանդուրժելի չեմ, ինչքան թվում եմ, ինքը այդքան մեծահոգի է ու այդքան սիրում է ինձ, ես էլ այդքան թույլ ու բան փոքր մարդ չեմ, որ ինձ այդքան սիրողին չսիրեմ, էլի։ Դրա համար ես իրեն շատ-շատ սիրում եմ, իհարկե միշտ ասում եմ, որ ես օրը 10 անգամ սիրահարվում եմ 9 անգամ Այդային, այդ իմ բանաձևն է, և ինքը շատ լավ ընդունում է դա, հասկանալով, որ ես այսպես խանդավառ մարդ եմ ու կարող եմ մի օր, ասենք, արևածաղկին սիրահարվեմ, գեղեցիկ ծաղկին, շատ գեղեցիկ հեռվում քայլող մի աղջիկ, ուղղակի հեռվից,
Բայց ոչ մի այդպես վատ մտադրություններով, այնպես որ այո, սերը ամեն ինչի գրավականն է, որպեսզի լիարժեք երջանիկ լինել, պիտի կարողանալ սիրել, հենց երջանկությունն էլ պիտի կարողանալ սիրել, որ երջանիկ լինել, դրա համար պիտի հոգիդ լայն բացես, պահես, հոգին էլ տարա է, շշի պես տարա է, ինչ լսնես, այդ դրանով էլ լցված կլինի, կլսնես չարամտություն, նախանցխանդ, փոքրոկություն, կասկած, դավաճանություն, ուրեմն այդպիսի բաներ կլինեն, սեր կլսնես, սիրով լի կլինի, հիմա ես բեյնեբերան սիրով եմ լցրել, մի քանի կաթիլ էլ սպորտ. Ճանաչում եմ տիկնոջը, որի հանդեպ մեր ներկայությամբ գոնե Գիլոյանը դրսևորում է միշտ այսպես ասպետական ընդգծված վերաբերմունք, պատմություններ ունի, թե ինչպես ձմռանը նա իր սերը հաստատելու համար կտրեց իր երակները և ձյան վրա կարմիր շիթը արյան գրեց Աիդա, կնոջ անունը։ Եվ վստահ եմ, կարծում եմ, որ կինը շատ մեծ սեր ունի Գիլոյանի հանդեպ, որովհետև շփումների այդ մասշտաբը, այդ էքսպրեսիան, որ ունի Գիլոյանը, անտարբեր չի անցնում իգական սեռի որևէ ներկայացուցիչի հանդեպ, ես վատ բան ամենևին չեմ ուզում ասել, բայց մենք մինչև առաջին հարկից բարձրանում ենք 8-րդ հարկ, որպեսզի մասնակցենք որևէ խորհրդակցության, վերելակում, ճանապարհին, միջանցքում, բոլոր աղջիկներին, համբուրում, մի հաջողախոսություն, մի քաղցր խոսք, մի կոմպլիմենտ եւ այլն, այսինքն այս շփումների մեջ, եթե իր կինը ամեն դեպքում կարողանում է պահպանել հումորի զգացումը եւ չբարդացնել կյանքը, սա նշանակում է, որ հիմքում իսկապես մեծ սեր կա։ Շատ լավ ընտանիք են եւ շատ իրեն օժանդակում են, որ ինքը իր դերում կանա։ Ինքն է սիրում իր մասին ասել, որ եթե ես մինչ այդ Գիլոյան Կարենն էի, ապա իմ կինը ինձ դարձրեց Կարեն Գիլոյան, դրանով մի շատ մեծ կարելի ասել գնահատանքի խոսք է ասում իր կնոջը, որ նա փորձել է ոչ թե այսինքն լինի հա անձնական և բիզնես տարածքների անձնականի պաշտպանը, այլ հենց այդ անձնականով նպաստել է իր աշխատանքի մեջ նրա հաջողությանը։ Ես կարծում եմ շատ-շատերը կուզեին նման աջակցություն ունեն այն ընտանիքում, ով ունի, և կարևոր որ այդ աջակցության գնահատումը կանանց դեպքում ստանան, հա, կամ առհասարակ կապ չունի, այսինքն ամուսինների իրար աջակցության, այդ առումով ինքը ունի ամբողջական աջակցություն, և ինձ թվում է այդ հաջողության գաղտնիքը դրա մեջ է, որպես հայտնի խոսն ասում, ցանկացած հաջողակ տղամարդու հետևում կանգնած է այդ աջակցող կինը։ Գիլոյանը նույն մեր առանձին զրույցներում խոսում է իր կնոջ հանդեպ ունեցած և խոսում է անթաքույց, խոսում է հպարտորեն, ինչպես ճշմարիտ ասպետը, նկարագրում է իր զգացմունքները, որը բացարձակապես չի խանգարում լայն իմաստով կանանց սիրելուն, կարծում եմ։ Եվ գիտեմ, որ ունեն լավ զավակներ, գիտեմ, որ շատ նույնիսկ այս զբաղվածության ընթացքում նա կարողանում է պահպանել մշտապես տեղեկացված լինելը, որտեվ եթե չեմ սխալվում, աղջիկը այժմ Հայաստանի Հանրապետությունում չէ, թորնիկի հետ դրսում են ապրում, բայց վստահ եմ, որ իր երջանկության գրավականը, կյանքը սիրելու, մարդկանց հետ այսքան ակտիվ շփվելու, ընկերական այսքան մեծ շրջապատ ունենալու հանգամանքը պայմանավորված է նախ և առաջ ամուր ընտանիքով և ընտանիքում խորքային փոխմբռնման հանգամանքով, առանց դրա ուղղակի արտաքին կյանքը չի կարող լինել այսքան երջանիկ և կենսուրախ։ Դուք արդեն մի քանի հատկանիշ նշեցիք, խելամտություն, համբերատարություն, գեղեցկություն, որոնք ունի տիկին Այդան և որը գրավել էր ձեր սիրտը։ Այնուամենայնիվ, եթե փորձենք առանձնացնել, ինչ ուներ տիկին Այդան, որ աշխարհի մյուս կանայք չունեին։ Ինչ ուներ, այն էներգետիկան, որ ուրիշ ոչ ոք չուներ, չէ՞ որ սերը դա էներգիա է ու ալիքներն էլ հաճախականություն ունեն, այ մեր էներգետիկ հաճախականությունը համընկավ, դրա համար ինքը այդպիսին դարձավ ինձ համար, շատ մարդիկ կան կյանքում, շատ չէ, կան մարդիկ, ում հետ համընկնում է քո էներգետիկան ու դու իրեն սիրում ես, հակառակ պարագայում ամենաիդեալական
arestakan intelektov stegtsvats hima moda e, che? Hima vor arestakan intelekte im teladrankov stegtser mikin yev et kine chunenar ayn energetikan u ayn hachakakanutyuna vor yes unem, yes iren chey sir. Ma uzmek, espes portseng nuin aidai hatkanishterov tog arestakan banakanutyuna kin stegtsi. Yes vstahem vor chem sir. Așcum ce gîdem, goguțe că sirem, baiț ai dai chat ce u 10-ներորդը կլինի. Da, ha, ai dai dem ce. U aki կլինի ai dai 2-ս, այսպես ասեմ. Այսքանը. Սիրուց էլի խոսեմ. Այո. Սերը դառն է թե քաղցր. Սերը մի մեծ շաղախ է, որի մեջ և աղը լցված և շաքար, և պղպեղ, և ծավար, և մեխակ ու դարչին, և ծաղկա բույլ, մեղր, նաև, չգիտեմ, ամենադառը հատիկներ, ինչ-որ բույսի, ամեն ինչ կա սիրո մեջ, և սերը դրանով է գեղեցիկ. Սիրելով մարդուն, դու կարողանում ես մարդուն ներել, դու կարողանում ես կիսվել, կարծիքներ հայտնել, չհամաձայնվել, կռվել, հետո նորից բարիշել, նորից սիրել ու շարունակել գնալ առաջ։ Այս շատ բաղադրիչներ նշեցիք, դուք հատկապես որ բաղադրիչն եք շատ ավելացնում։ Համբույրի քաղցրությունը։ Թելադրեք ինձ բաղադրիչներ, որոնցից կարող ենք ստանալ երջանկություն։ Մեծ բախտ, հաճելի ու քեզ համարժեք, քեզ հարի շրջապատ, սիրող կին բալիկներ ընտանիք և շատ սիրելի աշխատանք։ Հանդիպել եք Ոսկե Ձկնիկին, նա պատրաստ է կատարել ձեր 3 ցանկությունները, որոնք կլինեն այդ ցանկությունները։ Ես 3 ցանկություն չէ, շատ ցանկություններ ունեմ, դե նա 3 կարող է, որոնք հիմա փորձում եմ իրականացնել սպորտի ասպարեզում, այսպես շատ բան չթվա, չեմ ուզում շատ ինչ-որ երևակայական ու եթերային ցանկություններ ասել, կուզեմ երբեք խանդավառությունս չպակասի, ես իսկ ես վախենում եմ երբեմն դրանից, որտև երբեմն, երբ շատ հոգնում եմ ֆիզիկապես ու նաև դրան գումարվում է այդ պահի խնդիրները չլուծված, այսպես հուսահատության եզրին ես ինձ ասում եմ, մենակ խանդավառությունը չկործնես։ Այ կուզեի, որ խանդավառությունս երբեք չպակասի։ Հիմա չեմ ուզում այսպես շատ, իսկապես վերամբարձ բառեր չեմ ուզում ասել, ուզում եմ, որ մարդիկ իսկապես շատ խաղաղ ու երջանիկ ապրեն ու սեր լինի բոլորի հոգիներում, մնացածը մենք կստեղծենք, մենք այդքան թույլ չենք, որ ակնկալենք Ոսկե Ձկնիկի օգնություն, թող աշխարը, Հայաստան աշխարը խաղաղ ու երջանիկ լինի, թող մեր երկիրը լիության մեջ ապրի, մարդիկ սիրեն իրար, մնացածը մենք կստեղծենք, Ոսկե Ձկնիկի մի ցանկություն էլ կկատարենք, եթե պետք լինի։ Շնորհակալ եմ, պարոն Գիլոյան, շատ հետաքրքիր զրույցի և հետաքրքիր Կարեն Գիլոյանի համար։ Ես եմ շնորհակալ, նորից եմ ասում կներեք, եթե ինչ-որ բան շատ այսպես էմոցիոնալ էր, ես այդպիսին եմ, այլ կերպ չեմ կարող լինել, կներեք, եթե ինչ-որ բան անհասկանալի էր, չեմ էլ ուզում, որ ամեն ինչը շատ հասկանալի լինի, որտև ես ուզում եմ, որ հոգով ես մնամ այնպիսին, ինչպիսին կամ, ու նաև շնորհակալ եմ ստահության համար ու այս հաղորդման հյուր կանչելու համար։ Մենք ենք ձեր շնորհակալ։ Ձեզ հետ Հայ Պերսոնան էր, կհանդիպենք։